գեղեցիկը գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական համնոխոտ ու ունեցող հայկական հացը, ձերքով պատրասված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Ուշադրություն սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։ Բարեկամ, Անահիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, նպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ։ Սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ Գլենդել քաղաքում Կոլորադո փողոցի վրա վաճառվում է երկու հարկանի շենք, որը կարող է օգտագործվել տարբեր նպատակների համար, թե փաստաբանների գրասենյակ, թե real estate office հաշվապահների համար և այլ տարբեր նպատակներով։ Շենքը մաքուր վիճակում է, պատրաստ է վաճառվելու, դատարկ է բոլոր մանրամասների համար, զանգարեք 818-262-0077 հեռախոսահամարով։ Բարի եք ու հարգելի հեռուստատեսի բարեկամներ, ես Համլետ Ներսյանն եմ, սկսում ենք մեր հերթական հաղորդումը Հայտուն հեռուստաժամով։ Այսօր բարեկամներ, ես ստուդիայ եմ հրավիրել մեր համայնքի ամենահարգված, սիրված լավագույն պատմաբաններից մեկին, որին մենք միշտ մեզ պատմահայր ենք համարում, մեր հարգարժան պարոն Հովիկ Ներսիսյանին։ Պարոն Հովիկ, շնորհակալություն, որ չմերեցիր եկար։ Շնորհակալություն հրավերի համար։ Սելայնագիսներ, այսօր մենք մեր հարգարժան պարոն Հովիկ Ներսիսյանի հետ պիտի խոսենք մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ, որը այսօրերին բավականին իրարանցում է գցել մեր համայնքի մեջ, որը շատ դերական է, և ես վերջապես ուրախ եմ տեսնելու, որ այդ շարժումը, այդ տեղաշարժը կա, և մենք տարիներով այս հեռուստաժամով փորձել ենք մարդկանց միտքը շարժել և նրանց ֆիզիկապես տեղներից շարժել, որ ի վերջո պաշտպանեն իրենց իրավունքները, խոսքը մարդկային իրավունքների մասին չի, խոսքը մեր ազգային իրավունքների մասին է և մեր պատմության ճշգրիտ ներկայացման և ազնվորեն ներկայացման իրավունքի մասին է խոսքը։ Մենք տարիներ շարունակ մեր հեռուստաժամով փորձել ենք ներկայացնել ձեզ հայ ժողովրդի ճշգրիտ պատմությունը այնպես, ինչպես մենք կարողանում ենք հասկանալ և վերծանել այսօրվա վերջին տասնամյակների ընթացքում ի հայտ եկած պատմական և հնեաբանական և այլ գիտական փաստերի հիման վրա։ Խոսքը նրա այն մասին է, սելի բարեկամներ, որ ձեզ բոլորիդ հայտնի է, ես որևէ բան նորություն չեմ ասի ձեզ, Ամերիկա չեմ հայտնաբերի, եթե ասեմ, որ արդեն 150 տարուց ավելի է ինչ համաշխարհային մի ուղղություն կա, մի աշխատանք է մղվում հայ ժողովրդի դեմ, որպեսի հայերին անվանեն և հայտարարեն եկվորներ իրենց բնաշխարի մեջ, այսինքն հայկական լեռնաշխարհում բնակվող բնիկ հայ ժողովրդին համարեն եկվոր, սա արդեն վաղուց է գալիս։ Այս մասին մենք շատ ենք խոսել և այդ ուղղությունը պաշտպանողները հիմնականում հետապնդում են մեկ նպատակ։ Եթե կարողանան հայերին անվանել հայտարարին և ապացուցեն եկվոր, ուրեմն նշանակում է մենք հայերս մեխանիկորեն ինքնաբերաբար կորցնում ենք այդ հողի վրա մեր օրինական իրավունքը, այսինքն legal claim, որ այդ հողը մերն է։ Մենք եթե կորցնենք այդ հողի վրա մեր պահանջատիրությունը, նշանակում է մենք կդառնանք ճիշտ այն մյուս քոչոր թաթար-մոնղոլ հրեաների նման անցնող գնացող ինչ-որ մի քոչոր ցեղ և ոչ մի իրավունք չենք ունենա այդ հողը հետ պահանջելու։ Ինչպես պիտի ապացուցենք, որ այդ հողը մերն է եղել, մեր երկերը մերն է եղել և ինչ-որ մարդիկ ժամանակին մեզ այնտեղից կոտորելով հեռացրել են։ Ուրեմն սա քաղաքական պայքար է, սա
լուրջ հայ ժողովրդի գոյության պայքարը, որը մենք պարտավոր ենք իրականացնել տարբեր ուղություններով։ Եվ պատմության մեջ, եւ գիտության մեջ, եւ արվեստի մշակույթի, լեզվաբանության, հոգեբանության, բոլոր ուղությունները պիտի օգտագործենք, որ վերջապես մենք կարողանանք դեր կանգնել մեր իրավունքին եւ մեր հողին։ Սա մասին է խոսքը։ Ուրեմն վերջերս մի խումբ հայրենասեր հայեր մի շարժում են սկսել, որոնք ուզում են իրականացնել այս ուղությամբ աշխատանք եւ ուզում են մեր երիտասարդ ուսանողներին թիկուն կանգնել, պաշտպան կանգնել, որպեսզի նրանք եւս կարողանան սովորել արդարացի ճշմարիտ փաստերի վրա հիմնված գրքեր կարդալով, որովհետեւ բոլորիդ հայտնի է, որ Սփյուռքում ընդհանրապես ներառյալ Հայաստանում անձամբ ես 60-ական թվականներին սովորել եմ կեղծ պատմաբանական կեղծարարությունների հիմքի վրա շարադրված մի բոլշևիկյան տխմարության վրա։ Այսինքն ես ձեզ անձամբ օրինակ եմ։ Հիմա դա շարունակվում է մինչև այսօր։ Եվ մենք հիմա հասել ենք այնպիսի միտեղ, որ պարտավոր ենք մեր իրավունքները պաշտպանել։ Եվ այս մի խումբ մարդիկ, հիմնականում գիտակից մարդիկ են, որոնք ուզում են իրենց իրավունքները պաշտպանել եւ երիտասարդ սերունդի իրավունքները պաշտպանել։ Եվ ահա վաղը փետրվարի 12-ին երեկոյան ժամը 7:30-ին Գլենդելի հանրային գրադարանում տեղի ունենալու մի հավաքույթ այս թեմայի շուրջ պիտի խոսվի հիմնականում, եւ այնտեղ հավանաբար կլինեն տարբեր տարիքի մարդիկ, երիտասարդներ, միջին տարիքի մարդիկ եւ մեծահասակներ, բայց մեր մեծահասակների պարտականությունը հենց նա է, որ մենք կարողանանք երեխաների համար հավասար խաղային դաշտ ստեղծել, level playing field անգլերենով, կարողանանք հավասար պայմաններ ստեղծել երիտասարդների համար, որ նա կարողանան ճշմարտությունը զանազանել աղբակույտից։ Ուրեմն այս թեմայի շուրջ պիտի խոսենք պարոն Հովիկի հետ այսօր։ Սիրելի բարեկամներ, ես շատ փաստեր եմ հավաքել բերել այսօր ձեզ ցույց տալու համար, եւ պիտի աշխատենք հնարավորինս արագ անցնել այս բոլորի վրա, որովհետեւ սա ամիսների խոսակցության նյութ է։ Պարոն Հովիկ, խնդրեմ շատ երկար եղավ իմ ներածությունը կներեք։ Հիմա ձեզ ինչը մղեց այս հարցով զբաղվելու եւ ձեր վրա ինչն է ազդել այս հարցում։ Ինձ համար ամենակարևոր խնդիրը սա է, որ երկվոր կամ ոչ երկվոր իրականությունը, ճշմարտությունը։ Եվ այդ ճշմարտությունը հայտնելու համար ես միայն չեմ բավարարվել օտարազգիների կամ Հայաստանում տպագրված հայոց պատմության վրա, այլ աշխատել եմ ինքը ուղղակի սեպագրերը ուսումնասիրել։ Սեպագրերը, որոնք սկսվում են 3000 Քրիստոսից առաջ, այդ սեպագրերի հիմունքի վրա ես իմ պատմականը կազմել եմ, երկրորդ գիրքս, իհարկե երկրորդ գիրքիս մեջ բոլոր տանք թվերով դրված է, որ սեպագիրը, որ թվականին հայոց, որ թագավորը ինչ շրջանում է։ Բայց այստեղ մեկ կարևոր խնդիրը սա է, որ մեկ բառ ես պետք է գործածեմ խեղաթյուրողների վերաբերյալ, ապատկար կամ համարձակ բառը չեմ կարող գործածեմ, բայց պահլավերը մեկ շատ գեղեցիկ բառ կա, գոստախ, որ գոստախ պարսկերեն ա, բայց պահլավերում գոստախ թե անպատկար է նշանակում և թե համարձակ, համարձակ անպատկար, լկտի, լկտի, որ ուղղակի քո երեսին քեզ ստեն։ Այստեղ մեկ խնդիր է գալիս, այս խնդիրների շուրջը ես հիշում եմ նոյեմբեր 23-ին մի ինչ-որ ձեռնարկ կար, այսինքն մի ինչ-որ ոչ, ապրիլ գրխանութի 30-րդ տարեդարձին էր տոնում և այնտեղ հրավիրել էր Փիթր Քաուին։ Նա ուղղակի այնտեղ բարձրացավ և անամոթաբար սասման ծռերի մասին սկսեց խոսել, որ տա այդ բախումները Բագրատունիների և արծրունների միջին պատարվող, արդեն մոռացավ այդտեղ Մսրամելիք, այդ Խալեբ, այդ խնդիրները։ Եվ անպատկառորեն արտահայտվեց, որ այն երկու ասորիները, որոնք իրենց հորը սպանեցին և փախան եկան Հայաստան, որը պատմականորեն այնքան էլ հայտնի չի, որ ճիշտ է, որտեղ ես գոնե սեպագրերում դա չեմ հանդիպել, հայերը դրա այն երկուսի սերունդն են։ Իհարկե ես սպասում էի, որ հետո պաշանամ և իր դեմը խոսեմ, փաստեմ, որ սխալ է, բայց ամիջապես ցած եկա, բայց այդ արդիվ ես մասնավանք հղեցի իրեն, որ սովորի, գոնե գիտնա, որ ինչ է։ Սենք ես նույնիսկ թվականները դուրս եմ բերել սեպագրերիցը,
Ծովինարի ամուսնությունը, մեհերի ծնունդը, Դավիթի ծնունդը, Դավիթի բսամերիքի հետ կրիվ, որ 1274 թվական Քրիստոսի ծառը, չեղամ տրակվորան։ Եվ բացի այս խնդիրները, այդ մարդը, ես նոտ եմ վեսի իր ասածը, այսպես են ներկայացնում, ազգերը երևակայական հավաքականություններ են, երևակայական, որ ազգային գաղափարախոսությունը մտածած կեղծ կատեգորիայի է, իր դասագրքի մեջ Արմենիան 153-րդ էջում։ Ուրեմն ազգոյություն չունի։ Չունի, պարոն Հովիկ, թույլ տուր մի փոքրիկ ընդհանրում, մեզ պատմահայր Խոյնացին հստակորեն ասում է, ազգ հայոց, ուրեմն Մոսես Խոյնացին չէր հասկանում, ինչ էր խոսում, 5-րդ դարում, եթե նա անվանում է ազգ հայոց։ Տեսեք, Մոսես Խոյնացին շատ բաներ հասկանում, բացի Մոսես Խոյնացին սեպագրերը շատ բան է տալիս մեզ, բայց այդ արդիվ ես ասեմ, նույնպես նա այս հարտարություն է անում, 5-րդ տարի Խորենացին, ուշադրություն դարձրենք, 5-րդ տարի Խորենացին և Եղիշեն, 6-8-րդ տարում հնարված անձեր են, հնարված, ոչ թե իրական, և նրանց երկերը մեզ պատմական շարադրանքներ են, սա Արմենիան գրքի էջ 345-ի մեջը գրել, ուրեմն Խորենացին մերժում է, և այդ անձգոյություն չունի երևակայական է, տեսեք, ես սեպագրերից մի քանի նոթեր եմ վեշա այստեղ բերել, 2550 թվականից հայ և արմեն բարը գործածվել է սեպագրերում։ Մեր թվագությունից առաջ։ Մեր թվագությունից առաջ, այո, ես իքսեր մեր թվագությունից առաջին է պատկանում, այն թիմ ասում եմ, մեր թվագությունից առաջ է, դա պատկանում է Էբլայի սեպագրերին։ Հյուսիսային Սիրիա։ Իրենց մայրաքաղաքը Էբլան 60 կիլոմետր Հալեբից հարավ էր, լսեք, նրանք հայերի մասին խոսել են, նրանից հետո 24-րդ դար Քրիստոսի ծառը Սարգոնով Ագյադը, երբ որ Սումերի կործանեց սուվերենական թագավորությունը ինքնը թագավորություն ստեղծեց, նա Հայաստանի մասին, արմենների մասին գրեց, և այդ սեպագիրը կոչում է The Kings of Battle, անուրն էլ տամ գնան, բանքան, ճար է, տեսեք, այնտեղ Հայաստանի մասին է խոսում, նրա թորն արամսինը, արդեն սա շատերը գիտեն, շատ հայտնի է, սա ես 1980 թվականին արդեն տպագրեցի, լրիվ հայերի մասին է խոսում, տեսեք, արմենների մասին է խոսում, ամենահետաքրքիրը այնտեղ մեր տորկ Անգեղյան տան մասին, որ արտահայտվում է, Անգեղաստան, Անգեղաստան մասին, այդ իշխաններին գիտեն այն ժամանակ City State էր, բոլոր այն 67 իշխանները, որ գահնամակի մեջ Խորենացին ներկայացնում է, սրանք հին ժամանակ 3000 Քրիստոսի ծառը 2000, ամեն մեկը մեկ City State-ն իրենք թագավոր էին, որ հետո իշխան են կոչում, տեսեք, այնտեղ դրա անունը կոչում է Ռիշադատ, ակադրենը մի քանի տարի ես հետևեցի սեպագրերը ստուգաբանության համար, Ռիշ, այսինքն հաջույք, ադատ բառը սեպագրերի մեջը գրում է, դա ռազմի աստվածությունն է, և իրենց լեզվով է գրի, միշտ այն ժամանակ ռազմի աստվածությունը կոչում էր Տարհու մեր մեջ, ուրեմն Տարհուի, որ լինում է տորկ, հաճույք անվանումը պետք է տալ նրան, նրանից հետո մենք գալիս ենք 2160 մինչև 1780 ասորական վաճառականական սեպագրերն են, սալիկները, հազարավոր սալիկներ, սրանք վաճառականություն էին անում Հայաստանի հետը, և հատկապես երկու քաղաքի անունը միշտ շեշվում է, այդ համայնքները, վաճառականական համայնքները կոչվում էր իրենց լեզվով, այսինքն էջ անակվալ լեզվով, Էքալում, երկու Էքալումի մասին շատ է խոսում, մեկը Խայում, մեկը Կանեշ, Խայ բառը մենք արդեն գիտենք, որ հայկական բոլոր շրջանները, բացի Արարատյան դաշտը, Խայ հնչյունով է, Խայ, Խաս, Խորս, մինչև Մաշտարակի գյուղերում գյուղացիները Հային Խայ են ասում, այո, և ամենահետաքրքիր խնդիրները սա է, որ այդ Խայումը ոսկի է արտահանում,
հետագայում մենք տեսնենք հենց այդ հայում տեղը որ որոշված է նշում է սեփագրերի մեջ կոչվում է հայասա 13-րդ 14-րդ տարերումը որ հայասա ազի եւ հետագայումը հայդունի որ խորնացին հայոցոր է նշում տեսեք լրիվ սրանք բոլորը գալիս են մեկ-մեկ փաստելով որ այդ շրջանում հայերը գոյություն ունեին ոչ թե միայն արմեն բարով այլ նույնպես հենց այս այսօրվա նման հայ եւս կոչվում էին արմեն եւս կոչվում էին տեսեք այս խնդիրները կա եւ ես զարմանում եմ որ այդ ինչ պատմություն է սրանք ինչ հերահար ծրագիր են հետևում որտեղ սա ծրագիր է հերահար ծրագիր է շատ եւ աշխատում են հայ ուսանողին եւ հայության մեջը այս կարծիքը ծեղավորեն ուժեղացնեն զարգացնեն որ դու ստորադաս ես ստորադաս մեկը ազգային արժանապատվություն չի հասկանում կաշխատի միշտ վերադաս ազգին պատկանի եւ մոռանալու է թե լեզուն թե մշակույթը ամեն ինչը տեսեք Դրվացում նաև, որ իրենք մեզ իրենց արշինով են չափում, իրենք իրենց հասկացողությամբ են մեզ դատում և չի ստացվում, ոչ մի կերպ չի աջողում։ Տեսեք, 1950-ական թվականներին Հայաստան եկավ այն ժամանակվա Լենինգրադի Էրմիտաժի թանգարանի տնորեն Բարիս Պյատրովսկին և Վահագին պեղումներ արեցին Հայաստանում, Երևանում, Կարմիր բլուր և Կարինբերդ բլուրների վրա, Արինբերդը Էրեբունին էր, Կարմիր բլուրն էլ Թեշեբայինին, և Ահագին բաներ հայտնաբերեցին և հայտնաբերվածների ջախջախիչ մեծամասնությունը տարան կամ Մոսկվա կամ Լենինգրադ, և այդպես էլ Հայաստանից վերացավ անհետացավ գնաց այդ հարստությունը, որ գտել էին մեր երկրում մեր բլուրների վրա։ Եվ հետագայում սրանք այդ երկիրը, այդ պետությունը, որ իրենք հասկացան, որ խոսում են Վանի շրջակայքում գտնվող մի պետության մասին, անվանեցին Ուրարտու։ Ուրարտու ասորական արտահայտման ձևն է։ Այն ժամանակ, քանի որ մենք բոլորս գիտենք բաղաձայններով էր գրվում, արանքը ձայնավորներ չկար, եւ իրենք Արարատ կարդալու փոխարեն Ուրարտու են կարդում, որպեսզի ուրիշ պետություն սարքեն, որ հանկարծ չլինի թե Արարատ կոչվեր այդ պետությունը, որ գոյություն ուներ։ Եվ ստեղծեցին մի ենթադրական երևակայական մի պետություն Ուրարտու, որ իբր թե հայերը հետագայում եկան եւ այս Ուրարտուի ղեկավարներին չգիտես ինչպես սպանեցին, տիրացան նրանց հողերին եւ մեկ տարվա մեջ նոր ազգ առաջացավ այդ պետության մեջ։ Ուրեմն եթե երեք ուրարտացիներ էին, վաղը չգիտես որտեղից էս հայերը հայտնվեցին։ Այն դեպքում երբ որ այդ մանը արքայական տոհմը Երևանդունիների, որ անցավ իշխանության, այդ Երևանդունիները բացահայտորեն հստակորեն ասում են, որ մենք հայ ենք, հայկական, հայազգի, հայկազուն ցեղի հետևորդներն են։ Ես պետք բան ասեմ, որ արդեն վերաբերյալ դեսեք, այդ Բարիս Տուգովանման համար ես 3 տարի ժամանակ ստրի ակադերենը եւ հինասորերեն ուսումնասիրեցի միայն Բարիս Տուգովանման համար, Արարատ եւ Ուրարտու բարի համար, որ քերականորեն ինչպես է դառնում։ Այստեղ մեկ ու բշման ես իմ բաների մեջ մոռացա ասեմ, 2550 թվական նախքան Քրիստոս որոսացի Էբրայի թագավորը Էբրու ու մեր անունը Էբրու որ հրյաներ վերցել են Աբրահամեն ասում եւ նա ուներ 44 զավակ 13-րդ զավակը որ մեկ աղջիկ էր կնության տվեց ում դուք տեսեք այս ժամանակը Հայաստանից դա մարդկան զինվոր էր խնդրում որ իր երկիրը պաշտպանի Ազի, հայասա ազի, ազի բառը, որ մենք տեսնենք հետո հայասայի հետ է միացած։ Միշտ այնտեղից զինվորը եկավ եւ այդ զինվորների հրամանատարին իր 13-րդ աղջիկը ամուսնացրեց եւ ամբողջ Էբլայի հարավային շրջանը նրան տվեց։ Տեսեք, իսկ այդ երկրորդ ցեղերը որ ասում են, մեկ բան ասեմ։ Այդ անհատները, անուն ով ուզում է լինի, հայագիտական լինի, ոչ հայագիտական լինի, կեղծ հայագիտական լինի, ինչ որ կա, տեսեք, դրանք տեղ քայլ են խմում, այդ անունը, արմեն անունը, ինչպես եղավ կա, երկրորդ հայտարարեցին, 1846 թվականին Բիսութունի պաշկերեն սեպագրերը վերծանվեց, եւ այնտեղ սրանք հանդիպեցին արմեն բարին, Արմենի բարին, լավ, որտեղ էին, մեկ անգամից
եկանայի սիրտակության, որ սա եկբոր է։ Ինչու որտեղ ուրիշ աղբյուր չունեի։ Եվ մեր պատմությունը, եթե զարգացել է, կարողանում ենք սեպագրերի հիմքի վրա գնալ մինչև 3000 նախական Քրիստոսը, դա պարտական ենք վերջի 100 տարվան գտնված սեպագիր սալիկներին, թե Էբրայինը, թե Ասորականը, թե Սումերականը, թե Ակադականը, թե Հթիտականը, թե Ուրարտականը, տեսեք, սրանք, որ պատմության պրոֆեսորներ են կամ հայագետ են, գոնե օրվա հետը պետք է առաջադիմեն, ուսումնասիրեն այդ նոր ճարված սալիկները, սեպագրերը, այլ ոչ թե տեղ կարգպեն 1846 թվի վրա, տեսեք, որ ոչ մեկը չունեն, որև է մեկ նոր ուսումնասիրություն, սրանք ցույց չեն տալիս։ Հայերեն կասեին, Հայաստան ժողովրդը կասեր, սրանք էշի ականջում քնած են, վերջացավ գնաց։ Հիմի տեսեք, այս հսկայածավալ գրքերը գրել է, բերել է ամբողջ տվյալները ուրարտուի մասին, Վանի թագավորության մասին, սա ուրարտուն է, սա Վանի թագավորության մասին է։ Լավ գործեր է գրել, հասկանալի է, բայց շեշտում է, որ դրանք ուրիշ պետություն են, այսինքն հայ չեն, ինչ-որ մտացածին մի ազգեն և հայերեկան դրան սպանեցին։ Իմա այս բոլորը հասկանալի է, բայց չէ, որ նա շարունակում էր այն քաղաքականությունը, որը մինչև իրեն էր գալիս, մինչև Պյատրովսկեն այս քաղաքականությունը գալիս էր, նա վերցրեց դոշակը և շարունակեց իր վասկը։ Եկանք հասանք 60-70-ական թվականներ, այս Պյատրովսկիները պառավեցին, կներեք, բան չկա, տարիքի համար չի խոսքս, իրենց գաղափարը ծերացավ, այս անգամ սրանք որոշեցին երիտասարդ ծերու մեջ տեղ բերել, որոնք վերցնեն այդ էստաֆետի փայտիկը և կվազեցնեն առաջ իրենց ուզած ճանապարհով, և դրսի Արևմտյան Եվրոպայի և Ամերիկայի համալսարանում սկսեցին մի նոր ծերուն դասերակել, որոնք կշարունակեին այսնուն անմակարդակ և անհիմն քարոզը հայերի եկոր լինելու մասին։ Եվ մենք հիմա քիչ հետո գրանք կարճատև դաթարի, բարեկամներ, կվերադառնանք, և այստեղ ես ձեզ ցույց կտամ մի փաստաթուղթ, որը տպագրված է այստեղի կարևոր շատ հայտնի գիտնականներից մեկի կողմից, և կփորձենք հասկանալ, թե այս մարդիկ ինչ են ուզում ասեն վերջի վերջո։ Մնացեք մեզ հետ, բարեկամներ, մենք շատ շուտով կվերադառնանք։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի, և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանն ու հոտ ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված Շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։ Տարակում եք շաքարախտով, ունեք բարձր ճնշում, հոդածավեր, մեջկացավ, ենթարկվել եք վթարի, հարկավոր են գրին քարտի, վարորդական և աշխատանքի քննություններ, այցելեք բժիշկներ Դավիթ և Նազելի Չարչյաններին, որոնք 22 տարի արդեն որ հոգում են համայնքի առողջական հարցերը։ Այստեղ կատարվում է նաև արյան քննություն, կարդիոգրամա, էքսրեյ, ֆիզիոթերապիա, պատվաստումներ, ընդունում են մեդիկալ, մեդիքեր և այլ ապահովագրություններ։ Ձեր առողջությունը ձեր ձեռքերում է։ Զանգարեք 818-241-0220 և դուք կվերագտնեք ձեր առողջությունը։ Այստեղ բուժում են ոչ միայն հիվանդությունը, այլ նաև մարդուն։ Ինչ կարող եմ իմ մասին ասել, սիրելի բարեկամներ, ես Համլետ Ներսյանն եմ, ծնվել եմ Երևանում, ավարտել եմ Երևանի պետական համալսարանը և 1973 թվականից ի վեր ապրում եմ Միացյալ Նահանգներում։ Իմ ազատ ժամանակ ես անցկացնում եմ իմ ընտանիքի հետ, ընկերների հետ, շատ եմ սիրում կարդալ և լեռնագնացություն։ Իմ հիմնական զբաղմունքը ես ընտրել եմ տների արգևաճարքը, real estate sales, ես real estate broker եմ։ Տարիների ընթացքում ես մասնակից եմ եղել իմ հայրենակիցների ուրախությանը, նրանց օգնելով իրենց երազած տունը գնել։ Եվ ես շատ կուզենամ ձեր ապագա ուրախությանը նույնպես մասնակից լինել։ Գլենդել քաղաքում Կոլորադո փողոցի վրա վաճառվում է երկու հարկանի շենք, որը կարող է օգտագործվել տարբեր նպատակների համար, թե փաստաբանների գրասենյակ, թե real estate office հաշվապահների համար և այլ տարբեր նպատակներով։ Շենքը մաքուր վիճակում է, պատրաստ է վաճառվելու, դատարկ է
Բոլոր մանրամասների համար զանգարեք 818-262-0077 հեռախոսահամարով։ Հիմնադրամի ղեկավարությունը, անդամները ձեզ հաշվետու կլինեն, թե իրենք ինչ գործեր են կատարել անցյալ տարվա ընթացքում։ Ինչպես գիտեք, այդ հիմնադրամը դրամներ է հայթայթում և ուղարկում է Մարալիկի և Թալենի շրջանի կարիքավոր հղիկանանց, նրանց կարիքները հոգալու համար։ Նորից կրկնեմ, փետրվարի 28-ին, երեկոյան ժամը 6:30-ին։ Բոլոր նրանք, ովքեր կցանկանան ներկա լինել, խնդրում եմ զանգահարեք 409-06-55 հեռախոսահամարով։ Եթե այս տիպը մոռնակ, խնդրեմ իմ հեռախոսին զանգարեք, ես ձեզ ճշտիվը կտամ։ Սիրելի բարեկամներ, մենք անընդհատ խոսում ենք, բայց մինչև որ մենք չկարողանանք փաստեր բերել նրանց ասածներից, դուք մեզ չեք հավատա։ Իմ ձեռքում է գտնվում 1998-99 թվականների ժամանակակից Կովկասյան լրաբեր կոչվող այս թերթոնը, որը հրատարակվում է Berkeley Program in Soviet and Post-Soviet Studies, այսպիսի վերնագրում մի կազմակերպություն կա, և այս թերթոնի մեջ, այս newsletter-ի մեջ, մեր հարգաժան պարոն պատմաբան պարոն Ռիչարդ Հովանիսյանը գրել էր մի երկարաշունչ հոդված, որտեղ ինքը փորձում է պաշտպանվել բոլոր նրանցից, այսպես կոչված ազգայնականներից, որոնք միշտ մեղադրում են իրեն տարբեր մեղքերի մեջ։ Հիմա, ինքը գրում է հետևյալը, տեսեք, իր գրածն եմ կարդում ես ձեզ։ Ասում է, հույների պատմության, ես անգլերեն եմ կարդում, այս թարգման եմ հայրեն, դրա համար կներեք, հույների պատմահայր Հերոդոտուսը գրում է, որ իբր հայերը եկել են Թրակիայի կողմերից դեպի հայկական բարձրավանդակ, եսպես է գրել է, Պլատո ով Արմինիա, այսինքն հայկական բարձրավանդակ, հետաքրքիր է, եթե դա հայկական բարձրավանդակ է, ուրեմն ինչպես եղավ, օտար մեկը հայ է, օտար է, բայց եկել է հայկական բարձրավանդակ։ Եվ հետո շարունակում է ասել, որ նա բոլոր ազգայնական պատմաբանները հայ, անընդհատ իրեն մեղադրում են, որ նա հայրին անվանում է դրսից եկած ժողովուրդ, որը խառնվել է տեղացիների հետ և այդպիսով հայ ժողովուրդը դարձել է մի խառը ժողովուրդ։ Armenians are a mixture, սա իր խոսքերն է, գրված էստեղ, եթե որ մեկ հետաքրված է, կարող եմ բազմացնել և տալ ձեզ, այստեղ հարցունեմ։ Ասում է, ես խմբագրել էի հայության վերաբերյալ մի հոդված և այնտեղ նշել էի, որ ուրարտացիները հայերից առաջ են գոյություն ունեցել այդ լեռնաշխարում։ The Urartian people, a pre-Armenian people, ուրեմն ուրարտացիները մի ուրիշ ժողովուրդ են և գոյություն են ունեցել հայերից առաջ այդ տեղանքում։ Եվ պատկերացնում եք, ասում է, որ ազգայնականները միշտ հարցակում են ինձ և մեղադրանքներ են ներկայացնում։ Եվ նմանատիպ հետո նույնիսկ մի շատ տարօրինակ մեղադրանք է այստեղ հնչեցնում։ Մի հատ կարդամ սա անգլերեն, որպեսզի մարդիկ լավ հասկանան, չեմ ասեն եվ, շատ արագ թարգմանեմ հայերեն։ Ասում է, I also have a problem with Armenian dualism, հայերի երկակիության հետ պրոբլեմ ունի։ Sometimes Armenians are proud to sing freedom fighter songs. Հայերը երբեմն շատ ուրախ են, որ երգում են այսպես ազգային ազատագրական երգեր։ But at the same time, we also want to be recognized
internationally as victims. Բայց միևնույն ժամանակ մենք ուզում ենք, որ մեզ միջազգային ասպարեզում ճանաչեն որպես զոհեր. Ուրեմն եւ երկում ենք ազգային ազատագրական երկեր, եւ մենք ուզում ենք, որ մեզ որպես զոհեր նկատեն եւ տեսնեն. Perhaps it is possible to be both a revolutionary and a victim. Միգուցե դա հնարավոր է լինել երկուսն էլ, եւ հեղափոխական եւ զոհ. Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ հեղափոխական դաշնակցության անդամներ, սիրելի հայ ազգային երկերի ջատագովներ, սիրելի հայ ազգային երկեր սիրողներ, դուք սրանից բան հասկացաք։ Նա սարկազմով նկատում է, որ հնարավոր չէ եւ երկել ազգային ազատագրական երկերը եւ բողոքել, որ մենք զոհեր ենք տվել։ Այսինքն այնքան իրար հակասող բաներ կան սոցիալիզմի մեջ, որ երբ որ կարդում ես, սկսում ես զարմանալ, չես հասկանում, այս տարիքում մենք ապշում ենք նման բաներ կարդալով, երիտասարդ ծերունդը, որ կարդում է սրանք, ինչ է մտածելու, չէ՞ որ նրանք շփոթվելու են եւ ասել են, դա լավ է, ձեր պատմությունն էլ սա չի, մեկը միշտ չէ կարողանում լեզու գտնել, մեկը սա է ասում, մեկն էլ նա է ասում, եւ երեխան, երբ որ վիճաբանության մեջ է ընկնում, երկու հակասող գաղափարների միջև է ընկնում, նա երկուսից էլ հրաժարվում է եւ գնում է դեպի օտարը։ Խնդրեմ, Բարոնովիկ, գիտես, արտահայտությունները, որ ես տեսնում եմ այդ հայագիտական ամպիոնիցը, ես հայագիտական չեմ կարող ասեմ, չակերտի մեջ պինք է դնեմ, որնեք համար Սյունին շատ հետաքրքիր արտահայտություն անում, ազարիներին Ղարաբաղը, այսինքն Արցախը ներկայացնում է, որ նրանց հողնա, այլ ոչ թե հայկական է, այս արտահայտություն անում, Looking toward Ararat, Armenia in modern history, 1993-ին, Բոլորը աշխարհը գիտի, գիտեք, պատմությունը իրականություն է։ Ես մեկ բան եմ զարմանում, որտեղ են մնացել մեր ազգային ջոջերը, կազմակերպությունները, միությունները, կուսակցությունները։ Անցյալում մենք տեսնում էինք, որևէ մեկը այդ կուսակցությունների մեջը իր անձը զոհում էր իր հայրենիքի, իր ժողովրդի պատիվը փրկելու համար։ Այսօր ես զարմանում եմ այդ կուսակցությունների անդամներիցը, արդյոք այլևս իդեալիզմը միշտից գնացել է, հայրենասիրությունը փոխվել է աթորասիրության, արդյոք վախենում են իրենց աթորները ձեռքից տան, ինչու չեն կանգնում։ Սա ազգային արժանապատվությունն են սխմանում։ Իմ կարծիքով այսօր ես արտահայտեցի մետեղը, մենք թուրքերի շատ բան ունենք սովորելու։ Մեկ թուրք, որի մեկ անհատ, եթե թուրքերի համար, որ եմ է արտահայտություն տգեղ արտահայտություն անի, նրանք անմիջապես նրան պատժում են, քանի թուրքերի արժանապատվությունը վիրավորել է։ Օրենք ունեն սահմանադրության մեջ, 301 հոդված։ Մեր մոտ ուղղակի անպատվում են մեզ, և ոչ մեկը ծպուտ չեն անում, սա չեն անում, մի քանի անձեր ենք, որ բարձրացել ենք, տաստեմ ենք կանգնել, լսեք։ Դուք այդ բանն ասացիք, պարոնովիկ, ես հիշեցի մի բան, շատ արագ սրան մի եվրոպե երեք րոպե ուզում հատկացնել, սիրելի հայրենակիցներ, մի քանի օր առաջ ինձ իմեյլով ուղարկվեց մեր շատ հարգարժան պրոֆեսոր քաղաքագիտության դոկտոր Արմեն Այվազյանի վերջերս գրված մի ուսումնասիրությունը, մի աշխատությունը, որը կոչվում է «Հայ զինվորականության պատվո վարքո կանոնը 4-5-րդ դարերում»։ Եվ այնտեղ, երբ որ ես կարդում եի, ճիշտ որ դուք ասեցիք, միտքս եկավ, միայն մի նախադասություն եմ ուզում կարդալ, ես այս հոդվածին, այս աշխատությանը մի ամբողջ ժամ կնվիրեմ բարեկամներ առաջիկա շաբաթների ընթացքում, ուղղակի իմիջայլոց շատ հարմար է այսօրվա թեմային, հայ զինվորականի վարկու կանոնը, լսեք, ըստ չորրորդ դրույթի, այնտեղ դրույթները շատ են, ըստ չորրորդ դրույթի հայ ազնվական զինվորականը ամբողջ հայ ժողովրդին, հասարակական բոլոր խավերն ու դասերը ներառյալ, ամբողջ այս ժողովրդին ծառայել պաշտպանելը համարում էր զարմանալիորեն ավելի կարևոր ու առաջնային, քան իր հանձնառությունները ընտանիքի, տոհմի, զինակիցների և նույնիսկ քրիստոնյա հավատի և եկեղեցու հանդեպ։ Կրկնեմ,
հայ ազնվական զինվորական ամբողջ հայ ժողովրդին ծառայել պաշտպանել համար մեզ զարմանալիորեն ավելի կարևոր առաջնային, քան իր հանձնարարությունները ընտանիքի տոհմի զինակիցների նույնիսկ քրիստոնյա հավատի և եկեղեցու հանդեպ։ Այս մարդիկ կարգուք անոն գիտեին, հավատ ունեին, դրույթներ ունեին, վարգուք անոն ունեին, դրա համար էլ հաղթում էին, պարոն Հովիկ։ Ինչ լավ դա կարծեցի, գիշեցի, առաջի անհատը, առաջի մարդը, որ ուսումնասիրեց և այս կեղծ հայագիտականի դեմ խոսեց, հենց Արմեն Այվազյաններ, որ գիրքն է տպագրվել, ես հիշում եմ իրեն։ Իր հետ հարցազրույցը մարել հենց այս սեղանի հետևը, երկու տարի առաջ։ Մի քանի ամիս և ձայներ քնեց, լսեք, այլևս խոս չի ապրում։ Ասելու բան չունեն։ Մեր ժողովուրդը, մեր ազգային ջոջերը, տեսեք, ես նրանց մասին եմ խոսում, այստեղ, տես, Հանրության, ես մեկ անձ եմ, դու մեկ անհատ ես, կազմակերպություն չես, մենք ունենք, մենք ուսակշությունները հսկայական, գեղեցիկ, կազմակերպված, ուժեղ, հսկաներ են, ինչ եղան։ Ինչու չեն շաժվում, ինչու ձայն չեն անում, ինչու այս կեղծարարության դեմ չեն կանգնում, չգիտեն։ Ինչ-ինչ հաշիվներ ունեն, մի գուցե կորցնելու բան ունեն, չգիտեմ, մի գուցե դեռևս իրենց պատվին չեն կպեն, մի գուցե ուղղակի տգետ են։ Գիտես, չեք, մեկ խնդիր կա, բայց քո ժողովրդիդ արժանապատվությունն են վիրավորում, տես, ես եկեղեցու սպասելիք չունեմ, որտեղ այս անհատների ասասները եկեղեցականների ճաղացին ջուր է ավելացնում, տեսեք, այստեղ մնում եմ միայն մեր կազմակերպությունները, կազմակերպված միությունները, ոչ մեկ արտահայտություն չեն արել, երևի վախենում են իրենց աթոռից կամ վախենում են ոչ մի բանից, չգիտեմ։ Ինչ աթոռ է, ինչ պաշտոն, ես չեմ հասկանում, միթե կարելի այս կարևորագույն հարցը այսքան անուշադրության մատնել, օրինակ, վերադառնանք մի ուրիշ բանի, տարիներ առաջ ես մի գիրք կարդացի, գրել է Դեյվիդ Այք անունով մի անգլիացի, որ ես վստահ եմ, որ հրեա է, վստահ եմ, մի տեսեք, հաստափոր գիրք է գրել, նայեք, հաստափոր, և բավական հետաքրքիր է, այնքան մեջի տեղեկություններ կա, որ շշմել կարելի է, գրքի 80-90% կարելի ասել նվիրված է հայկական լեռնաշխարհին և այն ժողովուրդներին, ովքեր ապրել են այնտեղ կամ այնտեղից են առաջացել, այնտեղից են տարածվել և անցել են աշխարհի տարբեր անկյունները, այսքան հաստ գրքի մեջ, որը կազում է 500 էջ, խոսում է հայկական լեռնաշխարհի մասին մեկ բառ, հայ, արմեն, արմենիա չկա, լավ, ինչպես կարելի է, ինչպես կարելի է, տեսնում եք ինչ ծրագիր է։ Ես մեկ ուրիշ բան հիշեցի, քանի տարի առաջ մեկ հատ գիրք նվիրեցին ինձ, գրողը մի հրեա պրոֆեսոր է, ուղղակի հայերի մասին է գործում, և նա այնտեղ գրում է, որ մաքուր արիական ցեղը հենց հայերն են, և հայերի մեծ ասել է ամեն բանը, ամեն ինչը նա գրում է հայերից է սերված, և հրեա։ Եվ ինչ եղավ։ Ունեմ գիրքով չիր։ Ձայն բարբարո հանապատի։ Այո։ Մի բան միտքս եկավ, 1974 թվականի մարդ ամիսներ, մարդ կամ ապրիլ, ես եվ ընկերս Նյու Յորքում հրավիրվեցինք, այն ժամանակ երիտասարդ էինք, հրավիրվեցինք մի երեկոյի, որը կազմակերպել էր այն ժամանակվա Նյու Յորքի Կիլիկյան թեմի առաջնորդ երջանկայի շատակ Գարեգին, հետագայում դարձավ Գարեգին առաջին կաթողիկոս, այն ժամանակ արքեպիսկոպոս էր և Նյու Յորքի թեմի առաջնորդն էր, նա կազմակերպել էր մի գրական երեկով, որտեղ հրավիրված էին երիտասարդները, UIF-ի անդամները հիմնականում և մնացած երիտասարդները, ովքեր կուզեն այն։ Ես եմ ընկերս ներկայինք և այնտեղ ելույթ պիտի ունենար, ես կարծում եմ մի հայ պիտի ելույթ ունենա, պարզվեց ու մի ամերիկացի տղա է խոսում, Ջեյմս Ռասել անունով, նոր էր ավարտել Կոլումբիա համալսարանը, ես տան խոսեց, տերյան, չգիտեմ, ես կոմ մենքոմ հայ գրականություն, իսկական բան, պարուչ սևական, վերջացրեց, դե բնականաբար ես ու ընկերս դե նոր ենք եկել Հայաստանից, մի քանի ամիս ապրում ենք Նյու Յորքում, ոտեց ասի, Ջեյմս ասի, դու ինչ ազգես, ասեց I'm American, ասի լավ, դու ինչու ես հայ գրականությունը ուսումնասիրում Կոլումբիա համալսարանը, միթե ուրիշ մասնագիտություն չկա, չէ, ասեց, ես շատ եմ սիրում հայ ժողովրդին և հայ գրականությունը, ասի, հիմա ինչ ես անելու, ասեց, գնում եմ Լոնդոն, որ գրաբար սովորեմ,
դուրս եկանք դրսում ընկերոջ ասում լսի ինչ տենց էլ չհասկացա այս մարդը ինչ է կործրել Հայաստանում եւ հայ գրականության մեջ այստեղ մի մութ բան կա որ չտեղավորվում ուղեղից մեջ տարիներ անց հասկացան որ սա դարձել է այդ հակահայ մանի կարոզարշավի հիմնական մասնագետներից եւ դրոշակագիներից մեկը որը պիտի այդ հին սերունդից վերցներ էստաֆետի փայտիկը եւ պիտի շարունակեր եւ գնաց Հայաստան ամենտեսակ այլանդակություններ հիմա լավերդի համասարան դասախոսա լավերան ու տվիր հիշեցի Չմոռանա քանի տարի առաջ զրադաշտական մոկպետը հերախոսեց ինձ եւ ասեց որ այսինչ պրոֆեսորի կիրքը կարդացել ես հայերը զրադաշտական են եղել ոչի ու Ջեմս Ռասել Հարվարդ Յունիվերսիտու պրոֆեսորը իհարկե ես այդ կիրքը չկարողացա ճարեմ մեկ հատ գործածված եկ կարողացամ ճարեմ արժեք էր դրա $380 որ իմ ուժերից վերեր, բայց հենց այդ ժամանակ նա գնաց Հայաստան եւ այնտեղ դասախոսություն տվեց, որ բավականին աղմուկ բարձրացեց, վերադարձավ։ Ես այստեղումը տելևիզիոնի մեջ հեռուստատեսությամբ ելույթ ունեցա իր դեմ, որ հայերը երբեք զրադաշական չեն եղել, Ջեմս Ռասելը միայն մակերեսային մի ինչ-որ բան լսել է, աշխատում են դա ներկայացնի, դրա մասնագետը ես եմ, հենց այդ արդիվ դրա համար էլ Նյու Յորքի ակադեմիկոս տիտղոսն է տվել, այս փաստերը, մեկ-մեկ փաստերը բերի, եւ ասացի երկու հարց ես կտամ Ջեմս Ռասելին, եթե պատասխանեց ձեր կկամփորեմ, Ջեմս Ռասելին հավիրեցինք մենք բանավեճի, բայց բաց եթեր լինի, ժողովրդի առջև, ծանոթություն չկա, տեսեք, ոչ միամիտ չկա, Որտե բան չգիտի։ Իհարկե չգիտի։ Նա պրոպագանդիստ էր, կոմունիստները դրան ծամանում էին պրոպագանդիստ, քարոզիչ։ Այո, այո։ Բայց պարտադի չէ, որ ճիշտ բան խոսի։ Գիտես, ինձ համար ցավալին սա է, որ մեր երկու կողմիցը հարցակում են գործել մեր ազգային արժեքների վրա։ Մեկը սրանք պատմականորեն էր, մյուսը հայկական հեռուստատեսությունը, երբ որ բացում եմ, անընդհատ տեսնում եմ, որ ջուդիզմը սիոնիզմ են քարոզում։ Իհարկե, պատվելի անունով գալիս են եւ անընդհատ Իսրայելից են խոսում, Ահարոնից են խոսում, Մովսեսից են խոսում, Սողոմոնից են խոսում։ Եվ բրենդվաշ են անում։ Ամենացավալին ավելի շատ, դուք եթե ճաշտատու ժամի 3-ին Հայաստանի Երևանի Channel 1-ը մացեք նայեք, կարշ լուրեր է տալիս, 40 րոպե, 20 րոպե, եւ հետո մեկ հատ երեխա է բերում, մանուկ, թոթովախոս, 3-4 տարեկան նստացնում են, տակ ներգրված է մանկական աստվածաշունչ, եւ այդ երեխան Իսրայելի պատմությունն է խոսում, Իսրայելի աշիշ թագավոր է, սար է, Սողոմոն է, սար է, չգիտեմ Դավիթ է, սար է, Գոլիաթ է, սար է, եւ այդ երեխային հիմիկվանից են բրենդվաշ են անում, դրանից ինչ հայ է դուրս գալու, ինչ հայերիք պաշտպանողը դուրս գալու, տեսեք։ Մի հետաքրքիր հարց է առաջանում, արդյոք Ռուսաստանում, Գերմանիայում եւ Իսրայելում հայ ժողովրդի պատմությունը այդպես քարոզում են։ Այսինքն միամտության բան է սա, ցնցիչ միապացուց չասեմ, ծրագրված է։ Սրանք գրանտներ են ստանում Եվրոպայից, Ամերիկայից։ Եվ այդ գրանտները, որ ստանում են, դրամ են ստանում ահագին, եւ բնականաբար պատվեր են ստանում, եւ այդ պատվերների համապատասխան պետք է իրենք ինչ-որ գործեր պատրաստեն եւ ցուցադրեն։ Այսօրվա հերոստայեթերները Հայաստանում լծված է աղբով, դարձել է աղբանոց։ Մերանք ասելով զանգում ենք, ասում ենք, բազմաթիվ ընկերներ զանգել են Երևան, հոգել են, դրանք լուր լսում են կես ժամից մի ժամ, առանց որևէ բան ասելու կախում են հեռախոսը։ Այսինքն ի՞նչ ասեն, ի՞նչ անեն, ասեն սխալ եք, ոչ, սրանք էլ նույնն են, չեն կարող ասել սխալ եք, լավագույն միջոցը արհամարելն է, լռում են ու կախում են հեռախոսը, վերջացավ գնաց, հա դու խոսիր, դրա համար մենք այս պայքարը չպիտի բաց թողնենք, մենք հաղորդման վերջում ձեզ համար սիրելի բարեկամներ մի փոքրիկ բան ցույց կտանք, որ պատրաստել են հայ երիտասարդները, ուսանողներ եւ իրենց պայքարի ձևն էլ դա է, որոշել են այդպես ցուցադրել մեզ տարեկավորներից, որոնք կոմպյուտերներից ու կինոներից, ֆիլմերից հեռու ենք մի քիչ, մեր իմացածս գրքերն ու տառերն են, նրանք էլ այս կոմպյուտերային տեխնիկայով փորձում ինձ ասելիք դասեն, բայց մինչև դրան գնալը, բարեկամներ, ես ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնեմ նաև մի գիրք, որ ես անցյալ տարի ամռանը Երևանում էի, այնտեղ Հայաստանի ակադեմիայի կից պատմության
ինստիտուտի տնօրեն պարոն Աշոտ Մելքոնյան այս գիրքը ինձ նվիրեց, սա նոր էր հրատարակվել անցյալ տարի ամառը Երևանում, եւ երբ որ ես կարդացի, մի քանի ամիս տևեց մինչեւ սկսեցի կարդալը, եւ սրա մեջ շատ մեծ ուրախությամբ տեսա, որ ամեն ինչ դրված է իր տեղը։ Հիմա սրա դեմ ոնց պիտի պայքարեն, սա հրատարակված է Գիտությունների Ակադեմիայի անունով, հովանավորությամբ, հնարավոր չէ սա մեղադրել կամ բանանել, քարկոցել կամ կեղծիքի մեջ մեղադրել, հնարավոր չէ, ուրեմն սրանել լրությամբ կանցնեն։ Բարեբախտաբար մեր պատմության ինստիտուտը մտադիր է սա թարգմանել անգլերեն և մեղադրել ինտերնետում։ Հիմա տեսեք, այս ինտերնետային տեխնիկան, որ մեջտեղ եկավ 20 տարի առաջ, 25 տարի առաջ, մեր ճշնամիների տակ աթոռը սկսել է այրվել։ Եթե առաջ կարողանում էին մի սուտ ստեղծեն եւ այդ սուտով մի 50-ակ գիրք տպեն ու բոլորին խաբել, brainwash, այսպես ասած, անային, ուղեղների լվացումով զբաղվեին, բայց հիմա եթե ինտերնետ կա եւ եթե խելացի մարդիկ կարողանում են ինտերնետի մեջ դնել ճշմարտությունը, դեռ դեռ ո՞նց են պայքարելու։ Նորից իրենք ավելի ուժեղ են ինտերնետի մեջ, անընդհատ հոտված են դնում, տեսեք։ Այս գիրքը, որ դուք ներկայացրեք, քանի օքե կարդում, շատ քիչ։ Եթե սա թարգմանվի անգլերեն եւ դրվի վեբսայթի մեջ, ինտերնետի մեջ, արդեն շատերը կարողանան օգտվել։ Հիմա մեր երիտասարդ պատմաման Գևորգ Նազարյանը, չէ՞, ինչ է անում, ունի իր այդ վեբսայթը, Armenian Highland, եւ այնտեղ ահագին ինֆորմացիա կա, տեղեկություններ կա, եւ ովքեր որ ուզում են օգտվել, կարողանում են օգտվել, չէ՞։ Ժամանակակից սերունդը կարողանում է օգտվել այս տեխնիկայի բարիկներից։ Հիմա հաջորդ քայլը ինչ է լինելու, որ օրինակ մեր ընկերները, մենք բոլորս պիտի պայքարենք այնքան, մինչև որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հասկանա, որ քարոշչության ճակատամարտում պարտվելուց հետո ազգդ կվերանա։ Այո, քարոշչությունը ամենահզոր ծանր հրետանին է, ամենածանր ատոմային ռումբ է քարոշչությունը։ Երևույթը այս հայագիտականի դեմ պայքարի չշարունակվի, իմ կարծիքով 15-20 տարի հետո այլևս Ամերիկայում սփյուռք գոյություն չունի, այսինքն սփյուռք, որ մենք ասում ենք, այսինքն հայ, տեսեք, այլևս գոյություն չունի, որտեղ բոլորը կորցնեն իրենց ազգայնականությունը, որտեղ իրենց ազգային արժանապատվությունը զերոյի են հասցրել, նրանք աշխատելու են դառնան ամերիկացի և իրենց ամերիկացի ներկայացնեն, ոչ թե հայ։ Եվ ամենավերջի բանը, որ ուզում եմ ավելացնել, եթե մեր Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը մի բան հասկանում է, թե ինչ է կատարվում այստեղ, եթե վերջապես հասնի իրենց, պիտի հասկանան, որ հարկավոր է պաշտոնապես միատարժ համահունչ հայ ժողովրդի պատմության գիրք հրատարակվի ամբողջ աշխարհի համար։ Հիմա սա միայն Հայաստանի համար է, օրինակ գրված է աշխատանքը կատարվի, հա, սա նվիրված է հայ երիտասարդ ուսանողներին Հայաստանում, ընթերցող հասարակության եւ ուսանողների համար, բայց սա պիտի այնպեսի ձև ստանա, ֆորմատ ստանա, որ հնարավոր լինի տարածել ամբողջ աշխարհում, այո, որ սրադեմ չկարողանան կռվել, ոչինչ չկարողանան անեն, եւ եթե որևէ մեկը փորձի այն կերցել, արդեն բացահայտ կլինի, որ նրանք դեմ են գնում Հայաստանի ազգային ակադեմիայի տեսակետին։ Դու մտածես մեկ ուրիշ բան, իմ կարծիքով սփյուռքի նախարարությունը անպայման պետք է մի ինչ-որ կանոնակիր աշակի, բոլոր արտասահմանյան հայագիտական ուսուցման կենտրոններին պետք է Հայաստանից հայագետներ ուղարկեն, արդյոք Հայաստանում հայագետ չկա, կա, ուղարկեն ջերմասերի փոխարեն, քայուի փոխարեն, այսպիսի փոխարեն, որոնք հակահայ արտաքիններ են անում, չդնաց չեն բերի, չեն ընդունի ճշգրիտ պատմաբանները, որտեղ նրանք պետք չեն, նրանք կգան ճշմարությունը կասեն, նրանց պետք են կերծարարներ, զեղծարարներ եւ թուրք մոգոլ թաթարական այդ կերծ բանի քարոշության, ինչպես ասեմ, ծառաներին։ Սիրելի բարեկամներ, իհարկե տեսնում եմ զանգեր շատ կա, ես այսօր ուզում եի ձեզ ցուցադրել մի հատված ֆիլմից, բայց եկեք սենց անենք, եկեք, հա, եկեք այսպես անենք, ես ձեզ տամ այդ կայքեջը, վեբսայթը 3w
gopetition.com, գրվում է gopetition, այսինքն G-O-P-E-T-I-T-I-O-N, gopetition.com, եւ եթե այս վեբսայթը մտնեք, այդտեղ լավ հետաքրքիր ֆիլմ են պատրաստել մեր երիտասարդները, ուզում էին դա ձեզ ցուցադրել, բայց ուղղակի ժամանակ չկա, վաղը երեկոյան կարող եք գալ գլենելի հանրային գրադարանը եւ այնտեղ մեծ այսպես զրույց ինչ ասեմ երեկո հանդիպում տեղի կունենա եւ այդ թեմայի շուրջ մենք բավականին կխոսենք եւ ինչ ասեմ ժամանակը մի րոպե ինման թռավ գնացին չտեսանք էլ նույնիսկ գովազդի չգնացինք լավ մի երկու զանգ վերցնենք ու վերջացնենք այո լսում եմ ձեզ բարեկամներ լսում եմ ձեզ այո այո Խնդրեմ ասեք ձեր արծաթ բարև ուրեմն հարկածներս մախ բարոն Համլետին իր հաղորդումները բոլոր հետաքրական է եւ նաեւ հարկանքներս բարոն Ներսեսյանին շնորհակալություն այդ դեպքում որ այսին գազմագերբություններ չեն գիտեր կամ չեն ուզել տեսնել իրողությունները ես այդ դեմբոր 1600 ռամյակը դոնբեցապ մեր հայոց քրեյուքիդին ալեքսիատը ուրվա քաղաքոր բանախոսը Փիթեր Քաուիներ մի քրեյինք ալ ուրիշ հայմը որ ներգայացնել մեր քրեյուքիդը Փիթեր Քաուին իր այդ հայրենը որ կմասեցնե մեր ականցները կկայքայի մեր ծերը իք ուրվա քաղաքոր բանախոս եղավ միայն այդ զուզեի ուստի չենք դեր ալբերի կուտան այդ անցերուն շատ լավ շնորհակալություն մի բան էլ ավելացնեմ ձեր ասածի վրա որ ես 3 տարվա ընթացքում 3 անգամ Փիթեր Քաուին հրավիրել եմ իմ հաղորդումներին հարցազրույցամ հաստատել հետը տարբեր թեմաներով իհարկե միջնադարյան գրականությունը իբր թե իր մասնագիտությունը միջնադարյան գրականությունն է որպեսզի սիրելի բարեկամներ դուք տեսնեք եւ իմանաք այդ մարդկանց մագարտակը գիտական հիմա մեկի մասին չի կարելի խոսել միչեւ նրան չլսենք չտեսնենք չիմանանք ով է միչեւ պահանովիկը չտեսներ չլսեն նրան չեր կարողանա նրան հակադարձել ինչ որ ձևով այնպես որ պետք է տեսնենք լսենք եւ մենք գոնե մեր սեփական ականջներով լսենք եւ իմանանք այո լսում ենք ձեզ դուք եթե մեկ խնդրեմ Այո։ Բարի երեկո ձեզ, ես շատ շնորհակալ եմ ձեր բոլոր ծրագրերից, նմանապես պարոն Հովիկ Ներսեսյանից։ Ես ուզում եմ հարցնեմ, մեկ հատ պետք է ասեմ, որ պարոն Ռիչարդ Հովանեսյանը դեսե գնացել էր Ֆրանսիա։ Եվ մեկ հատ ժողովի մեջ արտահայտել էր, որ պետք է մեկ հատ խումբ լինի հիմա 2009 թվականին, որպեսզի հայոց ցեղասպանությունը, այսինքն ամենայն խորը ձևով դատեն եւ այլն։ Այդ խումբը շատ հանգիստ ձևի դեսեք կարող են կաշարեն դրանց, կարող են դրանց այսինքն ինչպես ասեմ, ուժից օգտվել եւ ամեն ձևի փոխել խնդիրը։ Ես առաջարկում եմ ուրիշ բան։ Պարոն Ներսեսյանը մա դիտա կարծիքն այդնի, որ դա ճիշտ է, հիմա դա շատ սխալ բան է, որտեղ մեր հայ դատը տարել է մեր հայ տատը։ Ես կարծում եմ այդ խումբն էլ միջով կազմվի, ես կդառնամ սկելետն։ Շնորհակալություն ձեր զանգի համար, խնդրում եմ ինձ ուշադրեցեք սելի այնակից խոսել հայ ցեղասպանության, հայոց ցեղասպանության մասին գիտական արծարծումներ անել, դիսկուսիաներ անել, նույնքան աբսուրդ է, որքան նստել եւ որոշել արևը վաղը որ կողմից է ցակելու։ Այսինքն, եթե մի բան փաստ է, եթե մի բան այսպես կոչված աքսիոմա է, դրա մասին խոսելը միայն ապացուցում է մեր տխմարության մասին։ Ինչպես կարելի է բացահայտ բանի մասին խոսել եւ դիսկուսիաներ անել։ Եկեք ունես բանի մասին խոսենք, որ չգիտենք։ Այ եկեք խոսենք թե 8500 տարի առաջ հայկական լեռնաշխարհում մարդիկ ինչպես էին կառուցում այդ քարերը, տաշում կամ այդ շինությունը ինչպես էին կառուցում։ Խոսենք։ Դա մեզ համար հետաքրքիր է եւ անհայտ։ Իսկ ամեն ինչի չափսահման կա, տխմարությունն է սահմանում, բայց Գուրջևն ասել է որ չունի։ Մարդու տխմարությունը սահման չունի։ Սիրելի բարեկամներ, դժբախտաբար մեր երեկոն այսօր մեր ժամը վերջացավ։ Շատ եմ ցավում չկարողացան դուք այդ ֆիլմը ցույց տանք, այն էլ բավական երկար էր եւ ժամանակը մեզ իսկապես պետք էր խոսելու համար, բայց վաղը երեկոյան ժամը 7:00-ից եկեք խնդրում եմ Blendeli հանրային գրադարան ավելի մանրամասն ենք իմանանք, ինչի մասին է խոսքը։ Եթե ուզում եք մտեք վեբսայթ 3w.gopetition.com gopetition.com Այդտեղ մտեք եւ այդ ֆիլմը կտեսնեք։ Եթե դա չկարողանալ վաղը եկեք գրադարան, մենք ձեզ ամեն հարցում կօգնենք։ Այսքան այսօր բանովիկ շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր տված ուղղությունների համար այս խմորը շատ ջուր կվեցնի։ Այո։ Մենք դեռ նոր ենք մտել պատերազմի դաշտ, նոր ենք ճակատամարտում շարել մեր զորքերը։ Մենք պիտի հաղթենք։ Ոստահար։ Որևէտեւ այլ ընտրանք չկա։ Այլ ընտրանքը պարտվելն է։ Իրականությունը հաղթում է։
ճշմարտությունը գաղթի, իմ ողորմած տատմիշտ ասել ճշմարտությունը գաղթի։ Այնպես որ սիրելի բարեկամներ, շնորհակալություն բոլորիցդ, մինչև նոր հանդիպում, վաղը երեկոյան բոլորդ գրանդելի հանրային գրադարան 7:30-ին։ Յուրաքանչյուրիս հաճելի ապրել։